Եվ գրքում զետեղված են նրա հարազատների, բարեկամների, իր ընկերների, նաև զինծառայողից ընկերների հուշերը, և իհարկե հրամանատարների, և այն մարդիկ, ովքեր որ Հայկին երբևիցե չեն ճանաչել և նրանց պահ չի վիճակվել նրան ճանաչելու, իրենք Հայկին կճանաչեն տարբեր կողմերից։ Ես Հայկին ճանաչում էի միայն որպես եղբայր, բայց գրքի պատմություններից հետո ես նրան ճանաչեցի որպես աշակերտ, որպես ընկեր, որպես զինվոր, որպես կրտսեր հրամանատար, որպես ուղղակի աննահանջ կռվող զինվոր, ով որ մինչև վերջին շունչը նվիրվեց հայրենիքին։ Դուք պատմությունները կարդալիս կտեսնեք, որ յուրաքանչյուր պատմության մեջ, լինի դա երկար պատմություն, թե կարճ գրված պատմություն, այդ բոլոր պատմություններում կան նրա արժեքները։ Բոլոր պատմություններում միաձուլվում են այն արժեքները, որով որ Հայկը առաջնորդվել է արդարության, ընկերասիրության և անմնացող նվիրումի այն ամենի, ինչը որ ինքը նախաձեռնում էր։ ԵՒ իհարկե նա, բացի նրանից, որ անսահման նվիրվում էր իր ընկերների, բարեկամների, ընտանիքի, նա անսահման շատ նվիրվեց հայրենիքին, այնքան շատ սիրեց հողը, հայրենիքը իրեն, որ ընդմիշտ իր գիրկն առավ։ Ես ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնեմ ձեզնից յուրաքանչյուրին, ով այսօր եկել է այստեղ և մենք պարզ ապացուցենք նրա, որ Հայկը ապրում է ոչ միայն մեր ընտանիքի հուշերում, այլ նաև ձեր հուշերում, և քանի որ ասում են, մարդը ապրում այնքան ժամանակ, ինչքան նրան հիշում են, ես հասկանում եմ, որ Հայկը դեռ շատ-շատ երկար է ապրելու ձեր բոլորի սրտում ու հուշերում։ Ես շնորհակալական խոսքեր ունեի, ճիշտ ասած, ասելու մարդկանց, եթե ինձ թույլ կտաք։ Ես շատ անսահման մեծ շնորհակալ եմ մարդկանց, ովքեր որ ինձ օգնեցին այս գիրքը ստեղծել։ Ուզում եմ առանձնահատուկ նշել իմ Հասմիկին, չգիտեմ որտեղ է, իմ Հասմիկին, Նունիկին, Նելիին, Լիլիթին և Նարինեին, և ուզում եմ ձեզ մի փոքր ներողություն խնդրել, եթե ձեզ շատ եմ տանջել այս ընթացքում, չգիտեմ, շատ պահանջներով, ինչ-որ մտքեր շատ փոխելով, ես շատ շնորհակալ եմ, որ դուք օգնել եք կատարել Հայկի երազանքը, իսկ այո, Հայկի երազանքն էր գիրք գրել, որպեսզի հայտնի դառնար, և դա բացատրեցիք իրենից հետո, երբ իր զինվորական պայուսակում պարզապես մի փոքր նոթեր են դրել, որտեղ նա լուսանկարներով գրել էր, որ ուզում եմ գիրք գրել, հայտնի դառնալ։ Ուզում եմ իմանաք, որ այն բոլոր մարդիկ, ովքեր ներկա են և ովքեր որ գրքում գրել են իրենց պատմությունը, դուք բոլորդ օգնել եք, որ Հայկի երազանքը կատարվի։ Ես անսահման շնորհակալ եմ բոլորիդ ձեր գրելու համար, հիշողություններ կիսվելու համար և ձեր ներկայության համար։ Շնորհակալ եմ բոլորին։